Պարոն Գրիգորյան պատմական օրեր ենք ապրում, երեք տեղի ունեցավ մի օրինակը, այսօր մայրաթոր մայր տաճարի վերաուծումը։ Ինչ կասեք այս ամենի մասին, որովհետև նաև տարակարծություն կար քաղաքական դաշտում, գալ թե չգալ, քանի որ իշխանությունները ևս հրավիրված էին։ Ճիշտ եք ասում, պատմական օրեր ենք ապրում, այսօր իմ համար շատ ուրախալի օր է, ճիշտ ասած, անկախ ամեն ինչից, անկախ այն հարաբերքներից, որոնք բաժնել ենք այսօր մեր ժողովրդին, եւ ես պետք է ասեմ, որ հայ սուրբ առաքելական եկեղեցին այն ազգային վերքաղաքական կառույց է, հայապահպանական կառույց է, եւ ինձ թվում է, որ քաղաքական կամ որևիցե մի դաշտում, որտեղ հավաքված են մարդիկ Տեր եւ Աստված է Հիսուս Քրիստոսը, պետք է որ տարակարծություն չունենային այս հարցում եւ պարզապես վստահել հայ եկեղեցուն, հետեւել նրա խոսքին, քանի որ հայ սուրբ առաքելական եկեղեցին եղել է եւ մնում է հայապահպանության գլխավոր օջախը, բոլորս գիտենք պատմության մեջ ծնողի պես իր ծավակներին հավաքել իր թևերի տակ, հանդիսացել է հայապահպանության, մեր սուրբ քրիստոնեական հավատքի կանթեղը, մեր կրթության կանթեղը, մեր ուժի կանթեղը, եւ այդ իսկ պատճառով ես ուրադրելի եմ համարում որևիցե մի պատճառաբանության նա մանավան քաղաքական, որևիցե մի իսկ քաղաքական պատճառաբանությունը ես համարում եմ անձամբ ես անհարգալի եւ անթույլատրելի, համարում եմ անթույլատրելի դրժել այս ու առաքելական եկեղեցու հրավերք կլինի, թե հորդորը կլինի, անկախ ամեն ինչից, դա անթույլատրելի է այն մարդու համար, ով իրեն համարում է այս ու առաքելական եկեղեցու հետևորդը։ Պարոն Գրիգորյան, ի՞նչ խնդիր է լուծում իշխանությունը այսօր եւ երեք այստեղ հայտնվելով, 6 տարի նրանք ասպատակում էին մայրաթորի դեմ, հիմա որոշել են ապաշխարել։ Եթե դուք խոսում եք իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբակի մասին, ապա պետք է ասեմ, այսօր ես նաեւ կարող եմ ավելացնել չակերտավոր ընդդիմությանը այդ խմբավորման որպես գործընկեր, ես կարող եմ ասել, որ երեք վեհապարը իր եզրափակիչ խոսքում ամեն ինչն ասեց, չի կարող սուրբ միրոնով օրնվածը անել այն ամենը, ինչ այսօր անում է այս հայրենադավ խմբակը չակերտավոր ընդդիմության լուրջ աջակցությամբ, եւ դրանով ամեն ինչ ասված էր, նրանք որևիցե մի խնդիր չեն կարող լուծել հայ սուրբ առաքելական եկեղեցու հետ, ինչպես ասեց մեր շատ հարգելի Միքայել Սերբազանը, եկեղեցին նմաններ է տեսել, անցնենք կգնան իսկ հայ սուրբ առաքելական եկեղեցին եղել է եւ կմնա։ Նոր պայքար է մեկնարկում, ինչ սպասումներ ունեք։ Ես չգիտեմ դուք ինչ նկատի ունեք պայքար։ Բագրատ Սերբազանը հոկտեմբերի 2-ին ասաց, որ արդեն կսկսվեն փողոցային հավաքներ։ Միգուցե դուք Վազգեն Գալստանյանի մասին եք խոսում, ես չգիտեմ ինքը որքանով ես տեղեկացա ԶԼՄ-ներից, նա հեռացել է մենության, չգիտեմ որտեղ է հեռացել, աղոտքի եւ ծոմի համար, միգուցե ծոմից դուրս գա, կարծիքը փոխվի, ես չգիտեմ, ամեն դեպքում ես դա պայքար չեմ համարում։ Դժվար չէ ձեզ համար ներկա գտնվել այսօր այստեղ, երբ Նիկոլ Փաշինյանն է պատարագին կանգնած, նախորդ խոսքին ավելացնեմ, ինչպես եւ եթե դուք հիշում եք, ես դեռ այսպես կոչված պայքարը չէր սկսվել, ես ասեցի, որ ես սա համարում եմ անթույլատրելի եւ այն ինչ որ կատարվում է, հարված է հայ սուրբ առաքելական եկեղեցու եւ դրա հետեւորդների միասնությանը, կուր միասնությանը։ Ինչը ձեր հաջորդ հարցը։ Դժվար չէ այստեղ ներկա գտնվել, երբ պատարագին կանգնած է Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ձեր կողմից նշված էակի, ես հասկանում եք, թողեք թող մեռելների, ինձ մեռելների թաղել,
Էակ չի, ինքս ուրա է։ Իրանք, արդեն իրանք չկան, իրանք հասկանում են, երբ որ կյանքում ամենաթանկը այս երկրային կյանքում բոլորիս մեր բոլոր քայլերը պետք է օգտվեն մեր հոգու պաշտպանության։ Այդ մարդը իր հոգին, այդ մարդը չէ, այդ էակը իր հոգին արդեն վաճառել է, դևերը։ Դևերի, ասենք, բոլոր տեղերն են, դևերը առկա են, գալիս են, բայց Քրիստոսին տեսնելուց ծնկի են գալիս։ Դևերը իրանց տեղը գիտեն, նույնիսկ դևերը իրանց տեղը գիտեն։ Շատ ափսոս, որ իրենց այդ իմադիր կոչողներից ոմանք իրենց տեղը չգիտեն, եթե ընդդիմանում են հայսուն պարակելական եկեղեցուն կամ դրժում են նրա խոսքը։ Նիկոլ Փաշինյանը ժամանակին հոգևորականներին էր ասում, որ ծնկի են գալու, իրենք այսօր այստեղ գալով իրենք ծնկի եկան։ Ծնկի ենք բերելու բոլոր հոգևորականներին։ Կներեք, ես սրբավայրում, ես պարզապես այդ անունները, այդ անունը այս սրբավայրում ես չէի ցանկանա տալ, այն ինչ որ այդ բարբաջանքը, այդ անաստված բարբաջանքը, ասենք մի մեկնաբանության կարիք չկա։ Ես նորից ասում եմ, որ շատ հարգելի Միքայել Սրբազանը շատ լավ խոսքեր է ասել, նմաններին է եկեղեցին տեսել, կգան կգնան կփոշի անան, նրանց նույնիսկ հիշող չի լինելու, թե նրանք, թե նրանց իշխանության բերողները և իշխանության հանձնողները, իշխանությունը նրանց հանձնողները Հայոց պատմության մեջ գրվելու են որպես մեծագույն աննախադեպ դավաճաններ և թող Աստված լինի նրանց դատավոր, ես չեմ դատում, թող Աստված լինի նրանց դատավոր, առաջ Աստված ամեն ինչ իր տեղը կգա և ամեն ինչ լավ լինել, Աստու ժողովուրդը պարտավոր չի կողնել, դրա համար մեր ազգով պետք է շրջվենք առ Աստված և թաք տանք այդ զազրելի սովորությանը, ուղություն տալ եկեղեցում, քննարկել եկեղեցում, մատնանշել, չգիտեմ, ճիշտ ու սխալ տարբերակել, սա բակի խոսակցություն չէ, ոչ է պատվախնդրության խոսակցություն, սա մեր Սուրբ հավատքն է, սա մեր ընտրությունն է, իսկ քրիստոնեությունը դա ուժեղների ընտրությունն է, մենք պետք է վեր լինենք նման բաներից, դա մեզ վայր չէ։ Շնորհակալ եմ։